Ալավերդու նախադպրոցական ուսումնական հաստատություններում երեխաների թվի աճի պատճառով գույքի հետ կապված խնդիրներ են առաջանում։ Գերբեռնված խմբերում 3 երեխայի օրինակ 2 մահճակալ է հասնում, ու նրանք ստիպված 3-ով քնում են 2 մահճակալի վրա։ Մեր այցելած մի քանի մանկապարտեզների տնօրենները հավաստիացրին, սակայն որ իրենց մոտ թեև երեխաների թվի հետ կապված գերծանրաբեռնված վիճակ է, սակայն գույքի հետ կապված խնդիր չի առաջանում։ Ունենք սեղանների, աթոռների, ինչու՞ չէ նաև մանր գույքային խնդիրների պահանջարկը։ Մենք աշխատում ենք, ունենք հինը պահպանված որոշակի կարգավիճակով, որ վերանորոգել ենք ու հիմա հարմարեցրել ենք, օգտագործվում են, համապատասխանեցրել ենք այս պահին։ Իսկ հին գույքը ոչ բոլոր մանկապարտեզներում է պահպանվել։ Համար 2 նախադպրոցական ուսումնական հաստատությունում այս խնդիրն այլ կերպ է հարթվում։ Այս հաստատության տնօրեն Մարգարիտա Աբգարյանն ասում է, որ բացակա երեխաների սեղան աթոռ մահճակալներն ուրիշ երեխաներին են տրամադրվում, իսկ բացականեր միշտ են ունենում։ Քաղաքապետարանում այս իրավիճակի մասին վաղուց են տեղյակ։ Լուծում գտել են դեռևս նախորդ տարի, որոշել են ավելացնել նախադպրոցական հաստատություններում խմբերի թիվը, դրա հետ միասին նաև գույքի համալրում իրականացնել։ Դեռևս տարեսկզբին նախատեսվել էր պահուստային ֆոնդի միջոցներով քաղաքի վերևի և ներքևի հատվածների մեկական մանկապարտեզում ևս 1 խումբ ավելացնել։ Ընտրվել են համար 1 և համար 4 մանկապարտեզները, հաշվի առնելով, որ այդ 2 հաստատություններում էլ շենքային համապատասխան պայմաններ կան նոր խումբ բացելու համար։ Սակայն հարցն այդպես էլ օրակարգում է մնացել, քանի որ քաղաքապետի խոսքով չնախատեսված այլ ծախսեր են առաջացել։ Քանի որ նվազագույն աշխատավարձի բարձրացման հետ կապված ֆինանսական հատուցումը պետությունը հատկացնում է, բայց մյուս կատեգորի աշխատողների աշխատավարձի բարձրացումը, որը նվազագույնի հետ համապատասխանեցնելու նպատակ չի հետապնդում, արդեն համայնքային բյուջեից է գնում։ Եվ օրինակ չնախատեսված 2.5 միլիոն դրամ մենք արդեն օգտագործեցինք այլ կատեգորի աշխատողների աշխատավարձին, որպեսզի կոնկրետ նախադպրոցական ուսումնական հաստատություններում որոշակի պաշտոնական դրույքաչափերի միջև համապատասխան համամասնությունները պահպանվի։ Այս պատճառով մենք մի փոքր հարցը հետաձգեցինք։ Արտավազդ Վարասյանն ասում է, որ այժմ հաշվարկներ են կատարվում և հստակեցվում է նշված մանկապարտեզներում 2 նոր խումբ բացելու և դրան գոնե մինիմալ գույքով ապահովելու համար պահանջվող ֆինանսական միջոցների չափը։ Ավականու առաջիկա նիստին արդեն կներկայացվեն իրականացված հաշվարկների արդյունքներն ու հարցին ընթացք կտրվի։ Մինչև տարեվերջ համար 1 և համար 4 մանկապարտեզներում մեկական նոր խումբ կբացվի։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։